Aspas okna kasır pasat. Խաղերի առաջնորդ, ինչպես դառնալ խաղերի տեսություն, ինչպես դառնալ առաջնորդ։ Պետք է քաղաքականացնեն։ Դե չգիտեմ։ Չէ, երևի առաջնորդության տեսություններ շատ կան գրված։ Սեփական այս օրերին ինչ հանդիպումներ են տեղի ունեցել քաղաքական ու ոչ միայն։ Այս օրերին ինքան շատ են, որ մեկ է հիշեմ։ Ամենակարևորները։ Բոլորն էլ կարևոր են։ Տարբեր խմբերի հետ ենք հանդիպել։ Կուսակցական ակտիվների հետ ենք հանդիպել։ Նոր ձևավորվող խորհրդի կազմը, համակարգող կազմը։ Երկու տարբեր լրատվականներ են եկել, մեկը գերմանական, մեկն էլ Al Monitor կարծում։ Սեփական իրենց ինչ էր հետաքրքրում, փաստորեն մեկը ամերիկյաններ, մեկը գերմանական, ինչ հարցեր էին հետաքրքրում։ Իրենց հետաքրքրում էր նախ շարժման բնույթը, ինչպես է պատահել, որ հոգևորականը դուրս եկել փողոց, անել արքեպիսկոպոսի աստիճանով։ Երկրորդը պահանջների իմաստով, ինչն են պահանջները եւ երկրի վիճակը։ Եվ արդյոք նորից էլի պիտի վերադառնամ բանակցությունների սահմանազատման, սահմանագծման ընթացքին։ Հարցերը դրանք են հիմնականում։ Որոշ աշխարհակաղակական հարցեր։ Հաստացիք այս օրերին մի շարք հանդիպումներ եք ունեցել, իսկ Սուրեն Պետրոսյանի հետ հանդիպում եղել է եւ լսել եք նրա 24 News-ին տված հարցազրույցը։ Ամբողջը չեմ լսել, ճիշտն ասած։ Սուրենի հետ չեմ հանդիպել, որովհետեւ ոսկեպարը գնացել է ընթացքում։ Ավելի կգա, կարծեմ հարցազրույցից առաջ ենք հանդիպել։ Նա նաև նշեց, որ ձեզ հետ հանդիպել է, պատմել է այն, ինչ տաղավարում էր նաև հարցազրույց տալիս այդ ամենի վերաբերյալ, հա, սրբազան շատ են խոսում, Սուրեն։ Ես էլի ասել եմ, էլի կասեմ, ինձ համար դժվար հարց է դա, շատ դժվար է, մարդկայինորեն էլ է դժվար, բոլոր առումներով դժվար է։ Եթե քաղաքական գործիչները այս կամ այն հաշիվներն ունեն, ընդհանրապես գործում են, ինձ համար դրանք չկան։ Կա այն, ինչ որ արկա է։ Եվ Սուրենի հետ մենք ճամփա ենք անցել, ամիսներով ճամփա ենք անցել։ Ես որևէ գնահատական ոչ ուզում եմ տալ, ոչ էլ կարող եմ տալ։ Ինձ համար բարոյական չի դա։ Այդուհանդերձ, ինչպես ասել եմ, շարժումը շարունակվում է, ովքեր ցանկություն ունեն այդ շարժման առաջնորդ լինել, անդամ լինել, մաս լինել, միշտ կարող են ներկա լինել, ոչ մի խնդիր չկա։ Ինձ համար ամեն ինչից ավելի բարոյական հարցը որևէ գնահատական տալը, եւ կարիքն էլ չկա։ Այսինքն ինքը հիմա հանդիսանում է շարժման առաջնորդներից, թե ոչ։ Դե կվերադառնա, երևի կխոսենք էլի։ Բայլակ ջան, չեմ կարծում, որ դա այդքան մեծ հարց է։ Ամեն դեպքում բոլոր շարժումներն են ներից, թե ոչ։ Դե կվերադառնա, երևի կխոսենք էլի։ Բայլակ ջան, չեմ կարծում, որ դա այդքան մեծ հարց է։ Ամեն դեպքում բոլոր շարժումներն են որոշակի տրամաբանություն են ունենում։ Այդ ժամանակ մարդիկ լինում են, որ խմբի թիմի անդամ են լինում, ոմանք կռվով են բաժանվում, ոմանք խաղաղ են բաժանվում փոխադարձ հասկացողությամբ, ոմանք վերամիավորվում են, այնպես որ նորմալ ընթացք է։ Մեծացնելու արժ չկա։